Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի փոխարccedilապետների աշխատանքային խմբի նիստում Զանգեզորի կամ այլ միջանցքի հարց ի քննարկվել։ Նշում է քաղաքագետ Մովսես Սարուցունյանը, ընդգծելով այս հանգամանքը, «Արդյոք ընդթերցում եք նիստի վերաբերյալ Ռուսաստանի կառավարության հաղորդագրությունը։ Այստեղ ばցակայում են միջանցկությունի, Մեղրիի, Զանգեզոր» տերմինները և այստեղից ակնհայտ է դառնում որ ադրբեջանական կողմը ընդդումները որ քննարկումներ են գնում միջանցկային տرامվանությամբ սուտ են և այդ հայտարարությունները արված են ներքին դեսրանի համար ինչպես նաև հայաստանի հասարակցանեն ուղված որպիսի առաջացնեն խոճապային մտնոլորտ մոսֆայում կայացած հանդիպման մասին ռուսաստանի կառավարության կայքում նշված է Օգոստոսի 17-ին Մոսկվայում կայացած նիստում կողմերը քննարկել են Հարավային Կովկասի տարածաշրջանում տրանսպորտային հաղորդակցությունների վերականգնման ռեհանեկարները։ Քննարկվել են նաև Հայաստանի Հանրապետության վարչապետի, Ադրբեջանի Հանրապետության նախագահի եւ Ռուսաստանի Դաշնության նախագահի 2021 թվականի հունվարի 11-ի հայտարարության շրջանակներում իրականացվող հետագա աշխատանքների ընթացքը։ Նույնական է նաև Հայաստանի գործադիրի հաղորդակցությունը։ Հայաստանի Հանրապետության փոխարչապետ Մհեր Գրիգորյանը, Ռուսաստանի Դաշնության փոխարչապետ Ալեքսեյ Օվերչուկը եւ Ադրբեջանի Հանրապետության փոխարչապետ Շահին Մուստաֆայևը վերսկսել են տարածաշրջանային տրանսպորտային ապահովագրապահական Երակոում խմբի աշխատանքները։ Օգոստոսի 17-ին կայացած նիստում կողմերը դիտարկել են Հարավային Կովկասի տարածաշրջանում տրանսպորտային հաղորդակցությունների վերականգնման ռեժանակարները եւ քննարկել Հայաստանի Հանրապետության փոխարչապետի, Ռուսաստանի Դաշնության նախագահի եւ Ադրբեջանի Հանրապետության նախագահի 2021 թվականի հունվարի 11-ի հայտարարության շրջանակներում իրականացող աշխատանքների հետագա ըդացքը։ Քաղաքագետը նկատում է օգոստոսի 17-ի երակազմ հանդիպումից հետո ադրբեջանական կողմը հերթական անգամ հակասում հակա է ռիսկ կեղծ բնդումներին։ Ադրբեջանական կողմը ամենօրյա ռեժիմով հայտարարում էր միջանցքի մասին, խոսում էր Զանգեզուրի միջանցքի մասին, սակայն երեկվա աշխատանքային խմբի հայտարությունից հետո նույն ադրբեջանական մամուլը, որը հիմնականում գտնվում է պետական վերահսկողության ներքո, տարածում էր նույն Ռուսաստանի Դաշնության կառավարության հայտարության տեքստը, որում հենց միջանցք տերմինը բացակայում է։ Այսինքն նույն ադրբեջանցիները երեկ ընդունեցին, որ միջանցքային քննարկումներ չեն տեղի ունենում։ Մովսես Սարությունյանը ճիշտ ի բացառում, որ աշխատանքային խմբի շրջանակում առաջիկայում կքննարկվեն Հայաստանի սահմանին ադրբեջանական կողմի ստրանկների վերաբերյալ հարցերը։ Տարածաշրջանում բոլոր տնտեսական եւ տրանսպորտային կապերն ապաշրջափակելու նպատակով Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի փոխվարչապետների նախագահությամբ երկակողմ աշխատանքային խումբը ստեղծվել է հունվարին։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի առաջարկով աշխատանքային խումբը մինչեւ այս անցկացրել էր երկու նիստ Վերչինա Պետրվարի 12-ին Ֆրանսիացի ծավաչապով Նորայդ Շողիկյան, Տիգրան Բաբայան, Լուրեր